Ձեռնարկատիրական գործունեության նապորինի մաստակցելու եւ հարկերը չվճարելու դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեյում քննված քրեական գործի նախաքննության ընթացքում ձերկբերված Բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պաշտոնատար Անզինք Չարաշահալեն պաշտոնեական լիազորությունները եւ հակամրցակցային գործունեությամբ սահմանափակել ոստիկանության տրանսպորտային միջոցների հաշվառման համարանից մատակարարող երկու եվրոպական եւ ռուսական ընկերությունները միջազգ մրցակցությունը եւ ճարաշահել պաշտոնեական լիազորությունները, որի հետևանքով պետությանը պատճառվել է 67.163.790 հ դրամի վնաս։ Միաժամանակ հիմնավորվել է, որ եվրոպական ընկերության մասնակցին փող կապակցված եւ Հայաստանի Հանրապետությունում գործող Արևտրային երկու կազմակերպությունների ղեկավարը եղբոր օժանդակությամբ չի վճարել առանձնապես խոշոր չափերի հարկերը։ Մասնավորապես նախաքնութան པར་ձվել է որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճոծառայության պետի տեղակալ ԱԹն տեղյակ լինելով որ ոստիկանությունը տրանսպորտային միջոցների հաշվառման համանանից մտակարարելու նպատակով Հայաստանի Հանրապետության շուկայի ցանկանում մուտք գործել ռուսական ընկերություն Նախապատվություն տալով 20 տարուց ավելի ճոծ առայությանը տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիչ մատակարարող եվրոպական ինկերությանը վերջինիս հետ համաձայնեցված հակամրցակցային գործողություններով և ռուսական ինկերության նկատմամբ օրենքով չնախատեսված պահանջներ սահմանելով կատարել են նպատակաուղված գործողություններ ռուսական ինկերության մուտքը Հայաստանի հանրապետության շուկա խոչընդոտելու ուղղությամբ, այդ կերպ ապահովելով եվրոպական ինկերության մենաշնորային դիճքը Հայաստանի հանրապետության շուկայում եւ նպաստելով վերջնից կողմից սահմանված خطرական գները պահպանելուն ԱԹ-ն Հայաստանի Հանրապետությունում գնման օրենսդրության շրջանցմամբ տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշում դեռևս 2018-ից փաստացի ներառել է եվրոպական ինկերցիոն կողմից մշակված Եվ վերջնին տեխնիկական հնարավորություններին համապատասխանող նորամուծություն, անզեն աչքով ոչ տեսանելի պաշտպանական գծապատկեր, պաշտպանից տար, նպատակ ունենալով տեխնիկական խոցնդոտներ ստեղծել ռուսական ընկերության համար։ Այնուհետև, ցանակելով հակամրցակցային գործունեությունը, ԱՏՆ պատրաստել է տրանսպորտային միջոցների հաշվառման համարանից ազգային ստանդարտում փոփոխություններ կատարելու առաջարկ, որում ներառել է եվրոպական ինկերության կողմից մշակված պաշտմանիչ տարը, նպատակ ունենալով հավելյալ իրավական եւ տեխնիկական խոչընդոտներ ստեղծել ռուսական ինկերության համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության տնտեսական վարչության պետի տեղակալ Աքնել իր հերթին հանդիսանալով 2019 թվականի տրանսպորտային միջոցների հաշվառման համարանից գնահատող հանձնաժողովի նախագահ ճո կարգավորության դիրքորոշմանը չը հակադրվելու նրանց հետ ծառայողական եւ անձնական հարաբերությունները չփչացնելու անձնական շահագրգռվածությունից ելնելով գերմանիան ընդհանցակարգում ներառել է ԱԹԻ եւ եվրոպական ինկերյացան կոգմից գերմանան օրենսդրության պահանջների կոպիտ խախտումը կազմված եւ ԱԹԻ կոգմից ապուրինա բար ճանրության մեջ դրված պաշտմանի չտարժով գերմանան առարկայի բնութագիրը, որով խեղաթյուրվել է գերմանան գործընթացի էեյությունն ու օրենքով նախատեսված սկզբունքները։ Բացի այդ, ցանկանալով կոչել ճոպեթի տեղակալի կողմից գնման գործընթացն իրականացված եւ իր կողմից նշված գործընթացին գնման առարկայի Անօրինական բնութագիրը ներառելու փաստը, խախտելով էլեկտրոնային աջուրդով գնման գործընթացը Կարգավորող օրենսդրության պահանջները, 26.12.2018 թվականին սկսված գնման գործընթացն ավարտել է 2019 թվականի առաջին եռամսյակից հետո՝ շուրջ 3.5 երեկ, միլիոնս, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը Իրաքան հնարավորություն ունենալով տրանսպորտային միջոցների հաշվառման համանալիները ռուսական ընկերությունից ձեռք բերել 3342 ՀՀ դրամով դրանք առանց լրավական հիմքերի ու գործընթացի 2019 թվականի հունվարից մայիսի 5-ն ընկած ժամանակահատվածում зерքեբերել եվրոպական ինկերությունից 4380 ՀՀ դրամով, որի հետևանքով պետությունը կրել է առանձնապես խոշոր չափերի 67.163.790 ՀՀ դրամի գույքային վնաս հված հանցավոր արարքների համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճո զառայության պետի նախին տեղակալ ԱԹ-ին՝ ողադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 195-րդ հոդվի 2-րդ մասի 3-րդ կետով եւ 308-րդ հոդվի 2-րդ մասով։ հոդվ. Հայաստանի Հանրապետության ոստիկանության տնտեսական վարչության պետի նախին տեղակալ ԱԿ-ին՝ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվի 2-րդ մասով, իսկ ԱՎ-ին։ ՀՀ քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 325-րդ հոդվածի 2-րդ մասով նրանց վերաբերյալ քրեական գործի նախաքննությունն ավարտվել է գործի նյութերը տրամադրվել են դատարանական կողմերին ծանոթանալու համար nyutiaghpyurcivic.com